Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը ուղիղ եթերում եւ կխոսենք վերջին շրջանում հանրության ամենահետաքրքիր եւ հուզական թեմաներից մեկի շուրջ։ Նախկին քաղաքապետ Հայկ Մարությանը հայտարարել է, որ հանրային գործունեությանը զուգահեռ վերադառնում է իր ստեղծագործական աշխատանքին եւ հանրության դատին է ներկայացնելու իր նոր մոնոներկայացումը, որը կոչվում է քաղաքապետը։ Նշեմ, որ տոմսերը ամբողջությամբ սպառվել են մի քանի ժամվա ընթացքում եւ այս եւ այլ թեմաների շուրջ կզրուցենք այս տաղավարում իմ գործընկեր Ժիրայր Ոսկանյանի հետ։ Ողջույն, Ժիրայր։ Ողջույն, Գոհար։ Հետաքրքիր է, որ իսկապես տոմսերը սպառվել են եւ Հայկ Մարությանը երկրորդ գրառմամբ հանդես եկավ, նշեց, որ սեպտեմբեր ամսվա 3 ներկայացումների, ինչպես նաեւ հոկտեմբեր ամսվա 5 ներկայացումների բոլոր տոմսերը սպառվել են, այսինքն մեծ հետաքրքրություն կա հանրության շրջանում, թե ինչ է ասելու նախկին քաղաքապետը եւ բավականին ագրեսիվ պրոմո, այսպես ռոլիկի ականատեսը մենք եղանք։ Ինչ կարծիքի ես, արդյոք հավանական է, որ Հայկ Մարությանը այսպիսով սկսում է նաև առաջիկա քաղաքապետի ընտրություններին է պատրաստ, մոտև նման վտավախություն կա քաղաքական դաշտում։ Այո, Գոհար, նման շուշուկներ բնականաբար կան, ինչ վերաբերում է տեսանյութին եւ սպասվող ներկայացմանը, կարծում եմ Հայկ Մարությանը սկսել է շարունակել զբաղվել նրանով, ինչը իր մոտ շատ ավելի լավ է ստացվում, եւ հենց տոմսերի սպառվելը միանգամից մի քանի ներկայացումների դրա վառ ապացույցն են, ու նաեւ հենց այս տեսանյութը։ Ինձ իմ ուշադրությունը գրավեց մի բան, որ տեսանյութում նաեւ կային որոշակի քաղաքական ենթատեքստ պարունակող հարցադրումներ, որոնց պարոն Մարությանը խոստացավ պատասխանել հենց ներկայացման ժամանակ, այստեղ հենց մոտ հիմա տարակուսանք է առաջանում, ներկայացումը լինելու է զուտ կոմեդի զվարճալի ժանրում, թե այնուամենայնիվ որոշակի հարցերի պատասխան ի վերջո տալու է։ Ի վերջո այդ հարցերը, որոնք հանրության շրջանում առաջացան նաև Հայկ Մարությանի հեռանալու եւ դրա հետ կապված հանգամանքների վերաբերյալ, շատ տարբեր հասարակության շերտերի ներկայացուցիչներ, եթե սկզբում քննադատում էին Հայկ Մարությանի գործունեությունը իբրև քաղաքապետ, այդ հեռանալու վերաբերյալ, նրան հեռացնելու վերաբերյալ կարակուսանք էին հայտնում եւ նշում էին, որ դա ընտրովի պաշտոն է եւ չի կարելի նման կերպով նրան հեռացնել, ու հենց այն ժամանակ ամիսներ առաջ այդ մտավախությունը կար, որ Հայկ Մարությանը կարող է վերադառնալ քաղաքական դաշտը, քես որքանով է հավանական այդ սցենարը, որ Հայկ Մարությանը կդնի իր թեկնածությունը քաղաքապետի ընտրություններում։ Գոհար, ես ավելի հակված եմ կարծելու, որ այնուամենայնիվ Մարությանը քաղաքապետի թեկնածու չի առաջադրվի, բայց կարծում եմ, որ այն քաղաքական ուժերը, որոնք կմասնակցեն Երևանի ավականու ընտրություններին, այնուամենայնիվ Մարությանը կարծում եմ հրապարակայնորեն սատարելու է որևէ մեկին, բայց որ ինքն առաջադրվի հենց քաղաքապետի թեկնածու, այդքան էլ չեմ կարծում, ճիշտ ասած։ Բայց այդ դեպքում խնդիր կառաջանա նաև, եթե սատարելու պարագայում, սատարելը, եթե ինչ որ ուժի անունից հանդես գա Մարությանը, ոչ թե իր սեփական նախաձեռնությամբ եւ իր սեփական անունից հանդես գա իբրև քաղաքապետի թեկնածու, ապա հավանական է, որ նրա շանսերը նվազեն, որովհետեւ մենք գիտենք, որ Հայաստանում ցանկացած գործիչ, հանրային գործիչ, որը փորձում է մեկ քաղաքական ուժի հետ աֆիլիացվել, անմիջապես դա նեգատիվ հետևանք է ունենում նրա կարիերայի եւ իմիջի վերաբերյալ։ Եվ այստեղ հարց է, Մարությանը կգնա առանձին, թե կգնա որևէ կուսակցության հետ, կամ արդյոք կգնա, ըստ քեզ նա չի գնա նման քայլի, իսկ եթե ապա գնա, ըստ քեզ ինչ կլինի, եւ եթե հաղթի, ինչ սցենարների մենք ականատես կնենք, որտեղ ունենալով ընդդիմադիր քաղաքապետ, դու որը ամենամեծ խոշոր համայնքի ղեկավարն ես, ամենամեծ ֆինանսներ, ամենամեծ ֆինանսներ, այստեղ լուրջ խնդիրներ կա, արդյոք չի դուժե սրանից քաղաքը, որտեղ իշխանությունը կարող է չուզենալ ֆինանսավորել մի պրոյեկտներ, որի տակ ստորագրելու է քաղաքապետ եւ դրա դիվիդենդները գնալու են քաղաքապետին, այսինքն դուժելու է դրանից քաղաքը, եթե ապա։ Դե բնականաբար, եթե այդպես իրադարձությունները այդպես զարգանան, նման սցենարներ անխուսափելի կլինեն եւ հակասություններ կառաջանան նույն ավականու մեջ, եթե իհարկե իմ քայլը խմբակցությունը Երևանի քաղաքապետի ավականու ընտրություններում էլի մեծամասնություն կազմի, բայց այդտեղ հարց է, արդյոք պարոն Մարությանը հաջորդ ընտրություններին մասնակցելով, մրցակցելով նաև իշխող ուժի հետ, իշխող ուժը կարողանա վերցնել առասարակ Երևանի քաղաքի կառավարումը, թե ոչ։ Իշխող ուժի ներկայացուցիչը Տիգրան Ավինյանն է, որը ոչ միանշանակ է ընդունվում հանրության լայն շրջանում, եւ ես երբ տարբեր մարդկանց հետ զրուցում եմ, նրանք նշում են, որ եթե Հայկ Մարությանը առանձին ուժով գնա, հավանական է, որ ընդդեմ Ավինյանի քվեարկեն հոգուտ Մարությանի։ Դե այդ տարբերակը մեզանում բավականին ձևավորված պրակտիկա է։ Ոչ թե հոգուտ։ Այո,
Բաղականին ձևավորված պրակտիկա է, երբ տարբեր նշանակալից ընտրություններից առաջ միշտ քաղաքական դաշտում հայտնվում են տարբեր ֆիգուրներ, որ մարդիկ ասում են ավելի լավ է իրեն չքվյարկեմ, հա, քվյարկեն դեմ լինելով մյուսին, քվյարկեմ գոնե իրեն չքվյարկեմ, հա։ Այդպիսի ֆիգուրներ մեր քաղաքական դաշտում միշտ եղել են, դա Հայաստանում, այսպես ասած, քաղաքական տեխնոլոգիա է ձևավորված, որ բերում են մի այնպիսի պերսոններ են լցնում, որ դու ուզած չուզած ընտրում ես, այսպես ասենք, վատից, վատագույնի չես ընտրում, ընտրում ես վատին, հա, միշտ ես ընտրության առաջ են կանգնում, բայց նաև ինձ օրինակ գոհար հետաքրքրում է, մենք այնպիսի ժամանակներում ենք ապրում, հիմա բարդ, խնդրահարույց, հազար բան է եկել անցել, չէ՞, մեր գլխով, ու մենք կարող ենք բնականաբար հիշել պարոն Մարությանին, հեղափոխական իր ոգևորությունը, թե ինչպես էր սատարում իշխանություններին, որոնք եկան, քայլեցին, նրանց հետ էր, բեմահարթակներում էր, մասնակցում էր նրանց բոլոր արշավներին եւ այլն եւ այլն։ Հիմա օրինակ ինձ նաեւ հետաքրքիր է, իդեպ ես ներկայացման տոմս չեմ գնել, հետաքրքիր է, թե պարոն Մարությանը մեզ բոլորիս, հանրությանը, քաղաքական դերակատարներին, առհասարակ հանրային գործիչներին, սթափության լրջանալու կոչ է անելու այնուամենայնիվ, թե պարոն Մարությանը զուտ այս ռոպեական խնդիրը լուծելու իր համար։ Ես թաք սրտի ավելի հակված եմ վերջին տարբերակին, որ Հայկ Մարությանը այս ռոպեական հարցերի համար է անուսը։ Կա նաև քննադատություն առայս ներկայացման, մոնոներկայացման և այն պրոմո արշավին, որը սկսեց Մարությանը, որ հենց այդ շեշտադրումները կան այդ քննադատության մեջ, որ չլինելով կառավարիչ մենեջեր, նա եկավ հեղափոխական ալիքի վրա, ավելին նրան մեղադրում են, որ այդ սև սպիտակի բաժանումը հենց Մարությանը մտցրեց, և քաղաքական այլ ավելի բևեռացած դաշտը բաժանեց այդ ամենի սև սպիտակի, ու հետագայում նա իրեն դուրս թողեց թիմին, այսպես ասած թիմին թողեց և հեռացավ։ Ես օրինակ թիմի թողնելը եւ հեռանալը մասնավորապես հենց պատերազմից հետո տեղի ունեցան այդ իրադարձությունները, ընդհանրապես սկսեց մամուլը գրել պարոն Մարությանի տարբեր այլ քաղաքական ուժերի հետ որոշակի շփումների մասին անմիջապես պատերազմից հետո եւ պատերազմից հետո հեռացավ։ Սա անկախ նրանից թե ով է Հայաստանում իշխանություն, անկախ նրանից թե ով է ընդդիմություն, նման վարքը ինձ համար բոլորովին ընդունելի չէ, որովհետեւ դու չես կարող պատասխանատվություն ստանձնել միայն այն ժամանակ, երբ վայելում ես հանրային սերը, դու նաեւ պատասխանատվություն ես ստանձնում քո թիմի համար, քո թիմի առաջների, այո, եւ գուցե այնպիսի իրադարձությունների, որոնք օբյեկտիվորեն գուցե այդքան էլ քեզանից կախված չեն եղել, հա, դու չես եղել հրահրողը նման գուցե իրադարձության, բայց դու ես կրում այդ իրադարձության ընթացքի, ելքի եւ վերջնարդյունքի եւ դրա հետեւանքների սպասարկման պատասխանատվությունը։ Ինձ համար պարոն Մարությանի քայլը բացարձակապես դրական չէր, հակառակը կասեի, հանրության համար բավականին վատ օրինակ էր։ Մենք կարող ենք հիշել ժամանակին իմ քայլի խմբակցության պատգամավոր Գայանե Աբրահամյանին, ով հայտարարեց պատերազմից առաջ, դեռ որևէ մեկը չգիտեր, որ պատերազմ է սպասվելու, հայտարարեց մանդատը վայր դնելու եւ լքելու իշխող խմբակցությունը, մարդը ասեց անհամաձայնություններ ունեմ քաղաքական եւ այլն եւ հեռանում եմ, դա ինձ որոշ ժամանակ անց նրա դիմումը դեռ չէր բավարարվել մանդատը վայր դնելու, սկսվեց պատերազմը, եւ Արցախում ես հանդիպեցի Ստեփանակերտում Տիկին Աբրահամյանին, մենք պատրաստվում էինք զրուցել, նա ինձ ասաց, որ որպես տեղեկություն իմանաց ես դուրս չեմ եկել խմբակցությունից, ասացի ինչու, հիմա ցիտեմ նրան, Տիկին Աբրահամյանը ասաց, որ ստորություն կլիներ այս պահին, ուղղակի անկախ նայեց, որ ես անհամաձայնություն ունեմ, բայց ես ունեմ մանդատ եւ ստանձնել եմ պատասխանատվություն, ու այդ պատասխանատվությունը ոչ միայն անհատական է, այլ նաեւ թիմային, եւ ես հիմա թողեմ եւ դուրս գամ, հա, որպես հարմար առիթ, այսպես ասած, ու չնայած նրան, որ Տիկին Աբրահամյանը շատ ավելի վաղ էր հայտարել մանդատը վայր դնելու մասին, բայց նա միջև վերջ մնաց, մանդատը վայր չդրեց, պատերազմը ավարտվեց, դրանից հետո իր խոստմանը համաձայն մանդատը վայր դրեց։ Պարոն Մարությանի արածը ինձ համար տարբեր տեսանկյուններից խնդրահարույց է՝ բարոյական, քաղաքական, թիմային, անձնային։ Իսկ ըստ քեզ իրար, ո՞րն էր դրա դրդապատճառը, արդյոք նա սխալ հաշվարկ էր արել, որտեղ նման վարկած կա, որ նա հաշվարկ էր արել, խաղադրույքը դրել էր մեկ այլ քաղաքական ուժի հաղթանակի վրա և ֆալս ստարտ վերցրեց։ Ինչպես ասում են հայտնի ասացվածքում, ժամանակին դավաճանելը դավաճանություն չէ, այլ պարզապես կանխատեսել է, գուցե սխալ կանխատեսում է եղել։ Հնարավոր է, ես էլ եմ հակված այդ տարբերակին գոհար, որովհետև մենք նաև կարող ենք հիշել, թե մամուլը ու առհասարակ տարբեր անձին, երբ բուրըն սկսեցին քննարկել Հայկ Մարությանին, դա արտահերտ արդեն խորհրդանական ընտրությունների նախաշեմին և այդ ընտրությունների թողուբոհի ընթացքի մեջ, ելչացնում արդեն ընտրություններից հետո,
երբ արդեն արդյունքները հայտնի են եւ այլն, եւ պարոն Մարությանը այստեղ չեմ ասի իրավացիորեն կամ արդարացիորեն եւ այլն, այնուամենայնիվ հայտնվեց թիրախում, թե տարբեր լրատվամիջոցների, թե տարբեր իշխանական շրջանակների, թե առհասարակ անհատ քաղաքացիների կամ հասարակական խմբերի, կարծում եմ, ինչպես ասում են, առանց կրակ ծուխ չի լինում։ Պարզապես խնդիրը նրանում է, որ այս ամբողջ քաղաքական ինտրիգներում դուժում է քաղաքը։ Մենք տեսնում ենք, որ ամենախոշոր, այսպես ամենաֆինանսական ուժեղ հզոր համայնքը, որովհետև ամենախոշոր Երևանն է, ու բազմաթիվ խնդիրներ կան, որոնք չեն լուծվում, եւ այս քաղաքական ինտրիգների պատճառով դրանք ստորադասվում են։ Եվ առասարակ քո կարծիքը քաղաքապետի մնացած տեկնածուների վերաբերյալ, դու նշեցիր, որ հաճախ դնում են այնպիսի օդիոզ դեմքերի, որ հանրությունը ստիպված ասի, չէ, ավելի լավ է ես ընտրեմ այս մեկին։ Այդ քաղաքապետի տեկնածուների մեծ մեկը նաև Նատալիա Ռոտենբերգն է։ Պարոն Արզախանցյանի տիկինը, ճիշտ ասած, ինձ համար այնպիսի կերպար, այնպիսի ֆիգուր, ոչ թե որպես անհատ, այլ առհասարակ մարդ, որը հայտ է ներկայացրել քաղաքական պրոցեսներին մաս կազմելու եւ Հայաստանի Հանրապետության մայրաքաղաքի կառավարումը իր ձեռքը վերցնելու իմաստով, տիկին Աբրահամյանին ներողություն, Ռոտենբերգին բնականաբար բացասական եմ վերաբերվում։ Նախ մարդը սկսենք նրանից, որ առհասարակ հայերեն հաղորդակցվել չի կարող։ Նա չի ճանաչում մեզ, նա չի ճանաչում մեր խնդիրները, նա չի զգում մեզ, նա չի կարող ճանաչել Երևանը, զգալ, հասկանալ խնդիրները։ Եվ ինչպես իր ամուսինը, պարոն Արզախանցյանը, վստահ եմ, նրանք այն դեմքերից են, ովքեր զուտ ներկա են լինելու պրոցեսում այս կամ այն թեկնածուի համար, ովքեր այս կամ այն թեկնածուից պետք է պարզապես ձայն փախցնեն, կամ այս կամ այն թեկնածուին նպաստեն, որպեսզի երևանցիները ձայն տան։ Այն նույն քո ասած տրամաբանությամբ, ոչ թե հոգուտ, այլ ընդդեմ։ Այո։ Ընդդեմ։ Այդ դեպքում նաև հարցը առաջանում, թե ում է դա ձեռը ընտում եւ որտեղից է այդ ամենը իջեցվել Հայաստան։ Դե, տես, եթե հիմա փորձենք այսպես փոքրինչ ավելի լայն նայել, հասկանալ թե մյուս տեկնացուն նշեմ, որ Արթուր Վանեցյանն է, նախկին ԱԱՀ-ի նախկին արդեն է պատգամավոր, եթե նայենք այս շրջանակի, համենայն դեպս այն շրջանակի, որը հայտնի է, հայտարարել է այդ պրոցեսների մասնակցության մասին, եթե ավելի լայն նաև փորձենք նայել, ոչ միայն չսահմանափակվենք Երևանով, դա կլինի համապետական ընտրություններ, Երևանի ընտրություն, դա կվերաբերի Արցախին առհասարակ, այն դեմքերը, այն անձինք, ովքեր հայտ են ներկայացրել Արցախը, չգիտեմ, փրկելու, Երևանը կառավարելու, Հայաստանի իշխանությունը վերցնելու, այս մարդկանց կարելի է հավաքել մի զամբյուղի մեջ եւ վրան զամբյուղի կապել Ռուսաստանի դրոշը, որտեղ մարդիկ բոլորը եկել են Ռուսաստանից, մարդիկ բոլորը ռուսական կապիտալով են եւ բնականաբար միամտություն է կարծել, որ կապիտալը, դրա ծագումը եւ առհասարակ դրա գործունեության վայրը չեն կարող ազդել քաղաքական պրոցեսների վրա կամ չպետք է սպասարկեն ինչ-ինչ քաղաքական շրջանակների եւ պրոցեսների։ Այստեղ այս մարդկանց կարող ես դնել մի շարքի վրա եւ ամեն ինչ պարզ է ստվում։ Քանի որ ռուսական կապիտալից խոսեցինք, դա շատ զգայուն թեմա է, որովհետեւ մենք ամեն անգամ, երբ խոսում ենք սուվերենությունից, սուվերենությունը գալիս է սեփական ռեսուրսներով, սեփական կապիտալը վերահսկելում եւ բաշխելում։ Հայաստանում տարիներ շարունակ եղել է մի գործընթաց, երբ մենք մեր բոլոր ենթակառուցվածքները տվել ենք Ռուսաստանին եւ ակտիվորեն նպաստել ենք սեփական գաղութացմանը, որը կապ չունի, դա կարող է լինել Ռուսաստանը, կարող է լինել Եվրամիությունը, կարող է լինել ԱՄԿ, կապ չունի, դու տալիս ես քո ռազմավարական նշանակության ռեսուրսները այլ երկրի կառավարման եւ հետո բողոքում ես, որ քեզ ճնշում են, բողոքում ես, որ քեզ գաղութացնում են։ Այսինքն ստացվում է, որ Հայաստանի ապակա գաղութացումը առաջիքայլերը պետք է լինեն հենց այդ ռեսուրսների վերադարձն, ենթակառուցվածքների ու ռեսուրսների վերադարձը։ Բայց մենք այսօր չենք տեսնում դրա նախադրյալները, մենք տեսնում ենք, որ հակառակ գործընթացներ են տեղի ունենում։ Բնականաբար իրավացի է, որ դրանք պետք է ազգայնացվեն կամ պետականացվեն եւ անհասկանալի ժամկետներով պայմանագրերը պետք է պարզապես վերանայվեն խորհրդանի կողմից։ Սա ոչ թե, այստեղ կարող է շեշտել, սա ընդդեմ ինչ-որ մեկի չէ,
Դեմ Ռուսաստանի չէ, ինչպես դու նշեցիր, թող դա լիներ եվրոպական մի ուրիշ երկիր, նույն բանը պետք է լիներ, թող Աֆրիկայից մեկը լիներ, նույն բանը պետք է լիներ, հա, այնպես որ վերացարկվենք այդ տխմար դիսկուրսներից, Ռուսաստան, չգիտեմ, Արևմուտք եւ այլն, երևույթի մասին ենք խոսում, կարծում եմ գոհար, երբ մենք խոսում ենք սուվերենությունից, դա բնականաբար մտավորականության, հանրային գործիչների ու բնականաբար առաջնային մանդատ կրող, քվեստացող քաղաքական էլիտաների, այսպես ասած, առանցքային օրակարգերից մեկն է լինելու։ Նրանք են նաև հանրությանը պատվիրակում այդ պահանջը։ Եթե հանրության մոտ կա այդ պահանջը, նրանք պետք է սպասարկեն բնականաբար այդ պահանջին, բայց Հայաստանում միշտ եղել է հակառակ պրոցեսը։ Մենք անկախություն ենք ուզել, պայքարել ենք դրա համար, ձեռք ենք բերել այդ անկախությունը, ու վստաբար այդ անկախությունը մեր գլխին հենց այնպես չի ընկել, ոնց որ շատ, օրինակ, սովետական կարոտախտով տառապողներ ուղղակի ասում են, որ գլխներից ընկավ եւ վերջ, հա։ Ոչ, դրա համար մենք բավականի երկար ճանապարհ ենք անցել ու շատ մեծ գին ենք վճարել միշտ։ Անկախացանք ու դա ինձ թվում է ստացինք մի process, որ մեր անկախությունը զուտ լինի, այսպես ասենք, ֆասադային, զուտ լինի ֆորմալ, հա, երբ մենք հիմա էլ ականատես ենք շատ հաճախ լինում process-ների, ես մի օրինակ բերեմ, ինչ է օրինակ սուվերենիզմը, հա, սուվերեն երկիրը, սուվերեն երկրում իշխանությունը իր երկրի միջազգայինորեն ճանաչված սահմաններում ունի բացարձակ իշխանություն իրացնելու հնարավորություն եւ կարողություն։ Ես վստահ չեմ, որ Հայաստանի իշխանությունը այդ հնարավորությունը այսօրվա Հայաստանի Հանրապետության սահմաններում ունի։ Մենք կարող ենք հիշել պարզ օրինակ ռուսական անցակետերը Հայաստանի հարավային տարբեր համայնքներում, որտեղ դու համայնքից համայնք անցնելու համար կանգնում ես, անձնագիր ես ցույց տալիս, թաքցնում ես լրագրողական բեյջը, որպեսզի ավելորդ հարցեր չառաջանան, ու այստեղ խոսել սուվերենիզմի մասին կամ իշխանության բացարձակ իրացման կամ դրա հնարավորության եւ կարողության մասին, կարծում եմ, բավականին միամտություն է։ Ու առհասարակ սուվերենիզմը նաեւ գայացնում է այս յուրաքանչյուրից։ Եթե ես, դու, մեր գործընկերները, հարազատները, ամբողջ հասարակությունը, մենք ինքներս սուվերեն չենք, մենք երբեք չենք լինելու սուվերեն պետություն։ Եթե մենք չենք կարողանում մեր հարցերը ինքնուրույն լուծել, եթե մեզ մեջ այդ կրթությունը եւ դաստիարակությունը չի բավարարում, որպես մենք կարողանանք մեր հարցերը լուծել, մեր գլուխը ինքնուրույն պահել, մեր խնդիրների մասին ինքնուրույն մտածել, եթե մենք սուվերեն անհատ չենք եւ ազատ անհատ չենք, մենք երբեք չենք ունենալու ազատ եւ սուվերեն Հայաստանի Հանրապետություն։ Ուզում եմ ասեմ, խնդիրը երկկողմանի է, այնպես որ բացառապես մի ուղղությանն է վերաբերում նրանց, ովքեր ունեն իշխանություն եւ վերջ, ոչ, նաեւ հանրությանն է դա վերաբերում։ Կարծում եմ, այստեղ շատ ավելի խորքային, գուցե նաեւ մասնագիտական քննարկումներ պահանջող թեմա է, հա, ես շատ չծավալվեմ, բայց այնուամենայնիվ իմ պատկերացումը եւ մոտեցումը դրան այսպիսին է, այն իրականում շատ պարզ է։ Այս թեմայի շուրջ, քանի որ դու նշեցիր խորքային մասնագիտական քննարկումը պետք է, ստեղավորում ես զրուցել եմ հոգեբանների, մշակութային մարդաբանների հետ եւ նրանք նշել են, որ դա նաեւ որոշակերպ պատմական կենցաղավարությունից է գալի Հայաստանի մեր ավանդույթներից, որ մենք գիտենք Հայաստանում ընտանիքներում երիտասարդները անկախ չեն, նրանք պարտավոր են ապրել ծնողների հետ, անկախ չեն, չեն կարողանում առանձնանալ, բավականին դա պատերազմներով, բարդություններով է տեղի ունենում, որտեղ ավագ սեգունդը դժվարությամբ է բաց թողում երիտասարդներին, եւ սա հենց բերում է այդ նույն մտածելակերպը, նույն հոգեբանությունը, որ մենք չենք կարողանում ինքներս, թող գնա, թող երիտասարդները իրենց սխալները գործեն, երիտասարդները ազատ լինեն, բայց թող իրենք կարողանան իրենք իրենց սխալները գործել եւ իրենք պատասխանատվություն կրեն դրա համար։ Ու ըստ մշակութային մարդաբանների հենց այդ արմատը նաեւ այդ մտածելակերպի գալիս է հենց այստեղից, պատմական այս կետից է գալիս։ Բայց դա ինչ որ տեղ պետք է բեկել, ինչ որ փուլում այն պետք է բեկվի, որտեղ չի կարող միշտ այդպես շարունակվել։ Դու չես կարող մեկ այլ անհատի փոխարեն, թեկուզ նա ընտանիքում, չես կարող որոշում ներկայացնել, չես կարող որոշել, թե նա որտեղ սովորի, չես կարող որոշել, թե նա ինչ ուտի, չես կարող որոշել, թե նա ինչ հագնի, չես կարող որոշել, թե ինչպիսի կենսակերպ վարի, չես կարող որոշել։ Հայաստանում համարվում է լավ ծնողը նա է, ով սեփական երեխային հասցնում է միշտ թոշակ։ Դե ցավում եմ, որ այդպես է, հուսամ ինձ նման ապագա չի սպառնում։
Խոսենք մեկ այլ աղմկահարույց հոլովակի մասին, որը համացանցում ակտիվ օրեն շրջանառվում է, ընդ որում նաև ռուսական սոցցանցերում է շրջանառվում, և փորձագետները, արևելյան դա արևմտյան փորձագետները դա վերագրում են Գազպրոմին, թեև Գազպրոմը պաշտոնապես չի տարածել. Ես կխնդրեմ մեր ռեժիսորին, եթե գտնեն այդ տեսահոլովակը ներկայացնել, եթե ապա, եթե ոչ, ապա ներկայացնեմ զուտ ինչի մասին է խոսքը. Խոսքը նրա մասին է, որ Ռուսաստանը, Գազպրոմը տրոլինգ է ենթարկում Եվրոպան, ցույց են տալիս սառցակալած Եվրոպա, ցրտահարված Եվրոպա, և շատ, իդեպ, սաունդտրեքը շատ հետաքրքիր գեղեցիկ սաունդտրեք է, բավականին, որ «Զիմա բլիզկը», «Բուդի զիմա ծյոմնը», «Խալոդնը», և Եվրոպային, այսպես ասած, նախապատրաստում են, որ ձմեր է գալիս. Կարծես բավականին նման է գահերի խաղը սերիալին, այնպես նեն ձմեռը մոտ է, և Եվրոպայից արձագանքներ այս ընթացքում կարծես ես նկատեցի պաշտորական շրջանակներից, չեմ հիշում, որ երկրի արտգործնախարարը նշել էր, որ Եվրոպայում ձմեռները այդքան էլ սաստիկ չեն, այնպես որ գուցե կդիմանանք, բայց օրինակ նախորդին ես զրուցում էի օրեր Եվրոպական օրաթերթի գլխավոր խմբագրի հետ, պարոն Ասատրյանի հետ, ով ապրում է Պրահայում, նա պատմում էր Չեխիայում, Պրահայում տեղի ունեցած 70,000 հանրացույցի մասին, որտեղ մարդիկ բողոքում էին հենց էներգակիրների գների շատ մեծ թանկացումներից, դուրս էին եկել, պահանջում էին հանրային իրենց հեռուստաընկերության ղեկավարության հրաժարականը, որոնք հրաժարվել էին ցույցը ուղիղ եթերում լուսաբանել, սա Եվրոպա, արժեքներ, ազատ մամուլ, ազատ խոսք, իրավունքներ, ինչպես նաև պահանջում էին կառավարության հրաժարականը, բնականաբար, դե նրանց պահանջները չեն բավարարվել, բայց այնուամենայնիվ խնդիրը որքան էլ մենք հասկանում ենք, որ պրոցեսները քաղաքական են, պրոցեսները տնտեսական են, և միմյանց հետ երկրները կամ բևեռները փորձում են հարցեր պարզել, ու ինչպես դու նկատեցիր, արանքում էլի սովորական մարդիկ, քաղաքացիները, երկրները, քաղաքները որոշակիորեն պետք է տուժվեն կամ ընկնեն ավելի նեղ վիճակում. Գազպրոմը, եթե իհարկե տեսանյութի հեղինակը Գազպրոմն է, կամ այն ռուսական կողմն է, հա, վստահաբար տեսանյութի հեղինակը, կարծում բավականին հետաքրքիր է ստացվել. Ակնհայտ է, որ Ուկրաինան չէ այդ տեսահոլովակը. Այո, բավականին հետաքրքիր է ստացվել տեսահոլովակը, ինձ թվում է. Եվրոպային ծանր ժամանակներ կարծում եմ ամենայնիվ կսպասեմ, որովհետև էլեկտրոէներգիայի գներն են բարձրանում, չնայած օրինակ նույն Ֆրանսիան նախորդին հայտարարեց, որ գազի պաշարները 80%-ով լցված են, և ձմռանը որևէ խնդիրներ չեն ունենալու, բայց այնուամենայնիվ ոչ թե սպառման խնդիրներ, այլ նաև գների հետ կապված են խնդիրներ լինելու, դրանք բարձրանալու են։ Մեծ Բրիտանիայում հետազոտություններ ներկայացվել, որքան հիշում եմ, 6,000-ից ավելի գործարան հնարավոր փակվելու մասին, եթե նման տեմպերով գազի սակագները, էներգակիրների սակագները առհասարակ սկսեն աճել, փակվելու են, դե բնականաբար դրանք բերելու են նաև որոշակի սոցիալական բունտերի, փակվում է գործարան, առանց աշխատանքի են մնում մարդիկ, ընտանիք պահելու, գլուխ պահելու խնդիրի առաջանում, և սկսում են այդ սոցիալական բունտերը ու այսպես շարունակ, բայց իհարկե եթե Եվրոպան իր քաղաքականությամբ, նաև իր հանրության հետ միասին սահմանել է ինչ-ինչ նպատակներ, որոնք բխում են իրենց ձևավորած կառույցի արժեքներից, հիմքերից, չգիտեմ, այնուամենայնիվ դրան հասնելու համար պետք է միշտ գնալ զհողությունների, սա եվս վառ օրինակ է, հա, եթե դու ուզում ես պահպանել քեզ, պահպանել այնպիսին, ինչպիսին դու ունես քո մասին պատկերացում, ես նկատի ունեմ պետական մակարդակով, դու բնականաբար պետք է պատրաստ լինես նաև զհողությունների, որովհետև եթե դու այդպես քեզ համար ասես, ես շատ խելոք փափուկ մեկն եմ, անկյունում նստեմ, մնամ այնպես ինչպես կամ, ինձ ոչ մեկ ձեռք չի տա, առաջինը հենց քո գլխին են տալու, պետք է պատրաստ լինել զհողությունների, մենք մեր օրինակով, մենք միշտ փորձել ենք պահպանել մեր ինքնությունը, չձուլվել արևելյան մշակույթներին, պահպանել նաև մեր սահմանները և այլն, բայց դրա համար միշտ վճարել ենք շատ բարձր գին։ Շնորհակալություն, Ժիրայր, իսկապես այն, ինչ որ մենք հականատես ենք լինում այժմ, Եվրոպան հականատես լինում այդ էներգակիրների շանտաժի, Հայաստան այդ սողացող շանտաժի մեջ եղել եմ 30 տարի, մենք տեսել ենք, թե ինչպես է դա տեղի ունենում այդ ենթակառուցվածքների զավթումը, և դրանով քեզ կախել օդում այսպես լծակներից, շնորհակալություն, շնորհակալություն, հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էինք իմ գործընկեր Ժիրայր Ոսկանյանի հետ.